है Angele hedevit sanitvatı. Oh! Et postitere. Gorsa katarando? Nchando aiknik. O agre. Da, shunchis kıtırvet. Vat yerazagasi. Orteres. Orteres bir baba taşılni, orteres. Jeste kes bude egali, paračun. Iška? Şanslavusun, Nigerya'na pet kamurci hamar. Lăsie, tu chestia chesare? Inçu? Tano taraș kamurci skapum, gerane kolkhosu pidita? Yesi masin ce mădat mângel nagere. Basta ince kılıngi kota? Nera ahare. Beștur! Şat vorkhose sesel kıtame. Tu gides. Armo! Ho! Dur sari. Lăsie, Armo, emmet tornure. Keze marsunu. Engel naceryan. Eli iş naceryan. Bayes kezin çesat. Behimaka gnas, umi çevçebes, açki şerevaz. Tap pasne, spasetek, este sus cât am tăinci pe spet che barvel, am răințe pe canu geane. Sireni şerasım. Aymaz, arravata mekana galus, mi câtora cuzoi sunt gal jură. Naceryan capele tepeti hanes. Met câtoreș? Ah. Երկու աշխորից ձեր քաշի։ Շտորակը։ Ասում է, ասում ինչ Նաջարյանի կարգադրությունը չլինի, դուրս չեմ գրի։ Սա ինչ է։ Սպորտ ինվենտարի պահանջագիր։ Իսկ ես պինգ-պոնգն ինչ բան է։ Նոր սեկցիա։ Լսեք, բավական եղավ, վերջվեք այս սեկցիաներին։ Սա էլ չլինի թարլան վագոնես կակվերը հանեցիք տարակ, թե ինչ է շտանգի սեկցիա են կազմակերպում։ Դա ինչ անենք ընկեր Նաջարյան, ինվենտար չունեն։ Հրավա ֆուտբոլի մրցում է, գնդակն ինչ է, մի գնդակ էլ չունենք որ խաղանք։ Ոչինչ, վաղներանց գնդակ խաղացեք։ Պինգ-պոնգ ներպակաս։ Բարև աբա։ Բարև ձեզ։ Օրտերը, ոնց են օրտերը։ Ընկեր Նաջարյան, ես խնդրեմ մի խոսք ասկասի գտ բարձան շիտրին։ Ինչ է պատահել։ Ես ուղղակի չգիտեմ ինչպես վարվել նրա հետ։ Ռեժիմը կա, ռեցեպտը գրված, ինքս քանի անգամ ասել եմ, բացատրել, իսկ նա փոխանակուստը քչի, ժամանակի կերետա, բացատրել կտո թորդոմե չաշկե խաղում։ Մի կանչին ես։ Մամիկո։ Ինչո՞։ Լսիր, Ես քեզ աշխոր եմ տալիս, որ դու շաշկի խաղաս,
Ինչու հորթերին ժամանակին չես կերակրում։ Կերակրում եմ ընկեր Նաջարյան։ Սուտ է։ Սուտը հորթերի խերը չտեսնի։ Ոչ են ուտում ես ինչ անեմ։ Հրենց աստու բազուկը փրթել լցրել եմ առաջները, բացատրում եմ օրինակ եմ ծառայում։ Ո՞նց օրինակ եմ ծառայում։ Բա, հետներն ուտում են, որ իշտ այգան ուտեն, չեն ուտում։ Ես էլ դիտավորյալ սոված եմ թողել, ոչինչ կկակղենք ուտեն։ Հայնդ։ Դու գնաք նարիք։ Սոված եմ թողել։ Բավար սատկեն քեզ պիտի ուղարկեմ ցուցահանդես։ Ես ինչ անեմ։ Ինչ անես։ Հենց մա գնաս ֆերմա, օրթերին կերակրես, ձերքերդ կլավան ասում իդիմում կգրես, որ խնդրում եմ ինձ որպես հաստակելուխ և անտաշ հորդապայի ազատ եք աշխատանքից։ Ախր ընկեր Նաջարյան։ Ում եք էի շաշկի խաղում։ Թորգոմի։ Կասես մի դիում էլ նա գրես, գնա։ Ախր ընկեր Նաջարյան։ Մարշ։ Դուրը ծածկի եմ։ Տղաջա, էդ ինչ մեքենա է։ Մոսկվիչ։ Հա, բայց ո՞ւմն է։ Մերը։ Ախպեր ջան, մաքուր է այդ պանտանը։ Մաքուր։ Մարտահածս կտրեց կնիկը ջուրս։ Սովաշենի մեքենան է, մորակույց։ Եղբայրցել է եկել։ Եղբայրը ով է։ Սուրենը, ձեր նախագահը։ Չէ մորակույց ջան, մենակ ենք։ Իսկ ինչ խաբար է։ Ինչու եք եկել։ Եկել ենք ձեզանից խնդրելու ցեղական մեկ ցուլիկ։ Ինչ։ Ցուլիկ, մեկ ցուլիկ։ Մեր ֆերմայի տեղական ցեղերն ազնվացնելու համար։ Երեք ընդհանուր ժողովում այս հարցը քննելիս որոշեցինք դիմել ձեր օգնության։ Գեցեք։ Շատ լավ բան եք մտածել։ Ախր ես վաղուց էի ասում, այսուրեն, անհարմար է, այդպես շարունակել չի կարելի, վերջ տուրայտուրությանը։ Մեքենան էլ բերել եմ։ Խնդրեմ Գուրգեն ջան, ես ուրախությամբ քեզ կտանեմ իմ ֆերման, ցույց կտամ կովերի, եզների ցուլերի օրակրերը, կտանոթացնեմ խնամքի ռեժիմին։ Շնորհակալ եմ ընկեր Նաջարյան։ Բայց որ պապս էլ հորս ձերը բռնած։ Խոլակ, պատրաստիր։ Ես պատրաստ եմ։ Էդ ինչ է։ Արդեն գնում է։ Այո ջանս, գնում ենք, շատ շնորհակալ ենք, ձեզանից էլ ձեր նախագահից էլ։ Բա հորթը։ Հորթից էլ։ Քեզանից քարվան կտրող դուրս չի գա։ Ախր քո ինչ գործն է ժողովում թիթիզանալ, թե ես կգնամ, ես կբերեմ, ես, եկել էի տանել է։ Բա, ընկեր Գուրգեն Բալասանյան, թթվիեցա չի, ամեն մարդու բաչ։ Հետո, Նիգորա, Նիգորա, չեմ քշում։ Ոնց թե չես քշում։ Համն մեր ֆերմայի չեմ քշում։ Լսիր վեր կաց։ Ինչ։ Վեր կաց ասում եմ։ Օ, դու ինչ չես լսում։ Մնաս բարով։ Էդ քեզ դաս, որ մյուս անգամ գլխիցդ մեծ գործեր չբռնես։ Էլի կտեցի։
Չտվեց, հասկանում ես, չտվեց։ Ոչ թե չտվեց։ Դու ինչ է, աղջկա ձեռք էիր խնդրում։ Ոչ, հորթի ոտը։ Չի տալիս, ես ինչ կարող Շատ բան։ Օրինակ, Դիմենք ուրիշին։ Իշ, Բա, կոլխոզի միան լաջարանով չի էստեղ էլ մարդիկ կան։ մարդիկ կան, մարդիկ։ Ով։ Այմա դու նրան չի ես բորում, բորում ես որ շեշկրվեմ։ Բա դուք որ օրվա համար եք։ Հա։ Էջեք շակեց։ Աղա ես ինչպես ես ազնիվանացունին կենտանի տամ քեզ։ Բանաջարանը չի ասի տպողոս հորտը սուրա։ Իսկ ռայոնական ակտիվում ամբյոնը գրգած ճարում էիք, որ մենք ռայոնի պատիվը խայտարակում Եվ խայտարակում եք։ Փոխօգնության մասին ինչ խոսեցիր։ Ասպասիր է։ Որակարգում այդ հարցը չկար։ Կար, դնեիր։ Այնգեր, ես ֆերմայի վարիչ մարդ եմ, ենթակա անց։ Թուղթը բեր, մեկը չէ, 11 տամ։ Ահա վարչության դիմումը, ընդհանուր ժողովի որոշումը։ Դեր ընդհանուր ժողովի որոշումը ինձ համար հիմք չէ։ Դու ինձ բեր Նաջարյանի կարգադրույց։ Ընկեր Պողոսյան։ Ասպասիր է։ Ահա ես զոհեմ, որ ինքնագլուխ կերպով ցեղական ցուլիկը տամ քեզ։ Դու վարչության անդամ ես։ Ճիշտ է, բայց իմ հավատալիքին մի չեչոտ կարել չարժի։ Կարևորը Նաջարյանն է։ Նաջարյանի մենք կհամոզենք, նա չի մերժի։ Այո, չի մերժի, բայց կտա։ Չեմ տա։ Ինչու՞։ Եգիպտոսից եկած Հակոբինկով կտաս, իսկ հարազատ եղբորս մի հոր չես տա, Չեմ տա։ կտաս։ Այ կնիկ դու գիշերվա երազս չես թող մի կտոր հավալ հաց ուտեմ է։ Աղասին, այդ հացը վկա բարեկամից նկատմամբ մեղք ես գործում, բժիշկ արշակն Տո ասում է։ բժիշկ արշակը գլուխը պատ է տալի։ Էլի բժիշկ արշակ։ Աղասի տուր, Չեմ տա։ կտաս, փու։ Ար։ Վեցու։ Ահա։ Գնան ստիրատորս ու կողոզը ղեկավարի։ Ուրեմն իմ ախպերը քեզ համար հեչ։ Լավ, շատ լավ։ Այն ժամանակ ես սուրենը քեզ պետք է, դու կյանքը չի իխնայում նրա համար։ Որացար հաջանություն 4 անգամ խրամախուս Այ եկած։ կնիկ ամոթ է հարևանները կլսեն։ Թող լսեն։ Թող իմանան, թե ոնց է իրաթարի պես կպել մեր պատի։ Հալլա, այսպես էլ փայղուշ կլի։ Գժվել, ընկերների չոլերը, ուզում էիր փաչել լենինական, էլի եղբայրս քեզ բռնեց, տուն բերեց, ու ինձ էլ համոզեց, որ քեզ զմանին առնեն։ Այ ոչ բարով ռաստկայիր, որ ես որը չգնեի, բավական եղավ, կյանքս կերար։ Բա ինչու եղբորս, հարազատ եղբորս մի հոր չես տալիս։ Դոք ու հարազատ եղբայրն էլ, հորտնել, դու ես։ Ինչ։ Լավ։ Բարև ձեզ, կարելի է։ Խնդրեմ։ Որով եք եկել, նստեք։ Ինչ եք եկել։ Սուլիկի համար։ Հիմա այս սա քիչ առաջ մեկին ճամփուդրի։ Են ես էի։ Բանչ ես ուրել։ Ձեր ճանջերը։ Ընկեր Նաջարյան։ Ոչ, Մինաջարյան։ Ես տանը պաշտոնական գործերով չեմ զբաղվում։ Դրամարկագրասենյակ։ Ճիշտ է։ Մենք էլ եկել ենք ոչ պաշտոնական գործով։ Սա կտանես կտաս նախագահիդ։ Ես ընդամենը 3 տոհմական ցուլիկ ունեմ, որ ամեն դիմում գրողին մի հատ տամ, բա ես ում դիմում գրեմ։ Ճիշտ է։ Իսկ ընկեր Պողոսը գտնում է, որ ձեզ երկուստ էլ բավական։ Ինչ, ուրեմն դու համաձայն ես։ Ո՞վ, ես։ Իսկ հնարավոր չէ մեկին մի քանի տարով տալ։ Նույնիսկ մի քանի ժամով չեմ տա։ Թարլան հորթը կտանեք, կաշին ու կոտոշները կբերեք, ես ձեր ֆերման գիտեմ։ Մենք նրա համար հատուկ պայմաններ կստեղծենք։ Հատուկ պայմանները ձեր կովերի համար ստեղծեք, որ օրեկան այսքան կաթ են տալիս։ Անուշ։ Ուրեմն չեք տա։ Չեմ տա։ Ես ինչ ես անում։ Պոկիս, Ախր պոկիս։ Ախր լսի այնտեղ
Թունդ է, շատ թունդ մարդ է Նաջարյանը։ Չէ, բան դուրս չի գա։ Ախր ես ասում էի, չէ։ Մի հոր տանելու շնորհքել չունեցանք։ Էլ ինչ ես որ պիտի Երևան գյուղում։ Մանավանդ ես։ Վեր գաց գնանք։ Տալիս եմ։ Տարեք ախպեր։ Շնորհակալ ենք ինքեր Նաջարյան։ Ձեզանից էլ ընկեր Պողոս։ Ցոլակ գնանք։ Սպասի, իսուր ծանր Գիտեք ինչ ընկեր Նաջարյան։ Ես ոչինչ չգիտեմ։ Նաջարյանի տուն է կողմ միջև չմոռանա թե ինչի համար է եկել, չի գնա։ Վարչան։ Համեցեք, վարջան, միեն իմ քաշած գինուց բեր, թող ես զովաշենցիկ իմանան, որ գինու կողմից էլ իմ կոլխոզին չեն հասնի։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարաչուն։ Նստի Պողոս, նստեք։ Ուրեմն տա, հա։ Իհարկե դուր։ Աչքիս վրա։ Ցոլակ վեր գաց, վեր հագնվի։ Ես որտեղ ենք։ Ես գնում եմ ֆերմա հորտը բերելու։ Ահա դու գնա։ Մինչև գաս ես մի քիչ կհագնեմ։ Մեր միլիոնին լավ կպայես։ Աստված մեկը 1000 անի։ Շնորհակալ եմ։ Մենք շատ ունենք, որ ուրիշին ես տալիս։ Չէի տալիս, Նաջարյանը պես։ Տեսություն։ Գուրգեն ջան, դու ինձ ճանաչեցիր։ Սրանից հետո ինչ որ հարկավոր լինի, էլ ոչ մի Նաջարյան, ուր կգաս ինձ մոտ։ Նաջարյանի ասածը ինձ համար օրենք է։ Շնորհակալ եմ ինքեր Պողոս։ Մնաք բարով։ Կնիկ, տարան։ Կոշիկը։ Svart koşika, svart zogere tigma. Ահա։ Բարելուս ընկեր Նաջարյան։ Դեսով իրանք պես ցուլիկը տանելու։ Գուրգեն, փախիր Նաջարյանը փոշմանել է։ Ոնց է։ Կանգնիր։
Topos hortura. Tebeci taran. Ha, eses tatakan. Orse tara bayis keşası çıktaz. In, çengel naçara yere kotarmış bana o kepo kakadreçiş. Babotu çiçekbeti var çıktaz. Você do Gishmele? Vai gel naçara. Padu çesi bana moret fotot sakata. Esne kapatiste. Ontem morracel. Você vestur. Taran, Milyones taran. Yep taran. Hepsur. Çiçaraç. Mekenas. Vardega mekenas. Hadi. Araç. Pergi. Savoras memra. Bağımın çöz gelen sesesi. Biraz durdu da. Arbo, ver kaç. Aytığa sıra şamana kaçı, ver kaç milyonu taran ne? Taran milyonu taran. İnkası ne? Zaransma. Asmayın çura ağaban. Aytkatı kosteret beke kare, taran milyonu taran. Ah, poğuzdu gides işnes. Yezmega bolşımın gel naçaranın tamozeti. Korav, milyonu korav, milyon kere milyar deş. Armonel Marcela. Lav bay yuhum miken tani şoför çıka? Ta! Marş. Dur. Ha. Pil. Darmış. Davacan hayvan. Arrik! İnce kanu milyonik spanes. Oh, kamernin kaçedu. Aha, eser mercek sola desin açan apar. Ha? Dur. Gel naçaran, esperando his tuila. Vos tu la parte su gluja. Can! Dastur!
Hamurme fermayı, bir metre çemksin. Otur da şunlara. Neresi çarşı? Arpa hiç, baces por el cașican boss. Ai, drame, yere orti çapka. Macho, seva. Ai, tractor to yugos katlena. Drama re, naçeryani fermaya anunes rengu. Ai, ses kazım, pipakan fermaya. Bırak kuyrele tarekan yere kazar lider katen tari. Bırak hamare laşkorin et kan yugu panire stanum. Halala naçeryanin, halal. Este sakor, ampera akpore çeta. Basmir naçeryani şılat marte. Bir bana nasıl ki? Entonces, Ağasıcan, asvat kutsırdı çapçesta. Surencan, elinç harivan merek, boyayacak çok açık. Dar.